Ինչպես մենք տեսնում ենք, այս կլոունադան շարունակվում է, հա, որը ոչ միայն ինչպես իսկ զբանը արցունագրել են իրավական պետության ծաղրը, այնպես շարունակվում է, ստեղծում են մի մեծ, այսպես կոչված գործ, չակերտավոր, որի շրջանակներում փորձ է արվում արհամարելով իրավունքը, օրենքը, ամեն ինչը, հատկապես պայքարող ընկերներին ներգրավել մեղադրյալի կարգավիճակով։ Եվ նպատակը շատ պարզ է, փորձել կասեցնել պայքարը, փորձել թուլացնել, ստեղծել տպավորություն, որ իրենք շատ ուժեղ են, այսպես կոչված իշխանությունները չակերտավոր, և ցավում են, որ այդ ամբողջ պրոցեսին ներգրավված են իրավապահ մարմինները, որոնք ոչ ավել ոչ պակաս ուղղակի ծառայություն են մատուցում գլխավոր հանցագործին, և փոխարենը քրեական գործ հարուցեին ու ներգրավեին այդ հանցագործներին այս ամբողջ ընթացքում Հայաստանը դավադիր պատերազմի մեջ ներքաշելու, 5000 ծավեր զոհեր բերելու, տասնյակ հազարավոր հաշմանդամներ և 100 հազարավոր տնավեր մարդկանց նկատմամբ իրականացված, պետության նկատմամբ իրականացված հանցագործություն պատժելու համար վերցրել են, և ոչ ավելի ոչ պակաս քրեական գործեր են հարուցում, ինչ որ արհեստական գործընթացներ են իրականացնում պայքարող մարդկանց համար։ Դա իրենց չի հաջողվելու բնականաբար, որովհետև սա ոչ թե քաղաքական այս կամ այն ուժի զուտ իշխանություն ունենալու խնդիր է, այլ հայրենիքի փրկության պայքարը, և այստեղ ներգրաված են շատ շատերը։ Այո, կենտրոնական տեղում դաշնակցությունն է իր ամուր շարքերով, բայց նաև բազմաթիվ արժանապատիվ քաղաքացիներ կան այսօր, որոնց նկատմամբ նույնպես իրականացվում է ապօրինի քրեական հետապնդում։ Սա այդ դեպքերից է, չի բացառում, որ առաջիկայում մենք ունենանք էլի հրավիրվող քաղաքացիներ, անձինք, որոնք որ նույնպես մեծ հաշվով հայտնվել են քաղաքական հալածանքի կարգավիճակում։ Արդեն գնահատել ենք, որ սա քաղաքական հետապնդում է, որ չկա որևէ իրավաբանություն այստեղ, և այս ծաղրելու գործընթացը, որ իրականացվում է հայոց պետականության նկատմամբ, ցավոք սրտի շատ ավելի տխուր ու վատ հետևանքներ ունենալու։ Եվ այդ տխուր հետևանքներ ունենալու թիվ մեկ պատասխանատուն գլխավոր հանցագործն է, որ այսօր նաև պարլամենտում ցույց տվեց, որ բացարձակ կապ չունի մեր պետության ու պետականության հետ, նա անընդհատ արձանագրում է և տանում է երկիրն ու հայրենիքը պարտության։ Եվ ուզում եմ հասկանալ, ինչու է հենց թիրախում դաշնակցությունը հայտնվել, և արդյոք իշխանությունը չի փորձում իր ես քայլերով ձեզ շեղել ես առաջիկա ընտրությունների բուն թեմայից ձեզ հեռացնել, չգիտեմ, ձեր գլուխը ավելի խառնել, որ չկարողանաք։ Դուք ճիշտ ենթադրություններ եք անում, ակնհայտ է, որ ինչու դաշնակցությունը, որովհետև դաշնակցությունը պայքարող հիմնական առանցքներից է։ Երկրորդը, այո, փորձն անում սրանով շեղել նաև մեր պայքարը մանավանդ սպասվող գործընթացների մասով, և վերջապես երրորդ, ուղերձ հղել հասարակության այն հատվածներին, ովքեր որ տեսնում են դաշնակցության միջոցով նաև հայրենիքի փրկության հնարավորություն, նրանց մղել նաև այլ դաշտ, այն է, հույսներդ մի կապեք այս ուժի հետ։ Սա պրիմիտիվ, շատ պրիմիտիվ մոտեցում է, որը ապագա չունի և չի կարող ունենալ։ Բոլոր են քննիչները, ովքեր որ գիտակցում ու հասկանում են այս կամ բանը, և չեն կանգնում հայրենիքի փրկության շարքերում, նրանք բոլորը դատվելու են, ես սա երաշխավորված ասում եմ, բոլոր են դատախազները, ովքեր որ այսօր ծառայություն են մատուցում ուրանալով, մոռանալով և երկմնազանց լինելով, նրանք բոլորը կանգնելու են պատասխանատվության առաջ, անաչառ անկախ դատարանի կողմից դատապարտվելու են, և բոլոր են մարդիկ, ովքեր այս կամ այն կերպ աջակցում են գլխավոր հանցագործի այս հանցավոր վարքագծին տրամաբանության, նրանք բոլորը նույնպես վաղ թե ուշ պատասխան են տալու։ Բոլորը պետք է գիտակցեն ու հասկանան, որ սա Հայաստանի ապագան չէ, Հայաստանի ապագան իսկապես ազգային ուժերով ձևավորված իշխանությունն է, Հայաստանի ապագան ամուր, պինդ, փորձառու և հայրենիքը սիրող վարչապետի պայմաններում երկիրը առաջ տանելու հնարավորությունն է։
այդ ապագայի մեջ Նիկոլ Փաշինյանը եւ նրա հանցավոր բանդան տեղ չունեն։ Եվ երբ որ իրենք խոսում են օրինակա ապագայի մասին, մարդու ցիծաղ է գալիս։ Ինչ գործն եք դուք ապագայի մասին։ Դուք ներքան ավիրել եք։ Ինչ ապագայի մասին եք խոսում։ Նրանք բոլորը ովքեր որ փորձում են ներկայացնել թե Նիկոլի այդ ապագակը, այդ ապագան դժողքն է, այդ ապագան ոչնչացումն է հայ ժողովրդի, հայոց պետականության։ Ես համոզված եմ, որ մեր քաղաքացիների շատերը, որոնք նույնիսկ հիմա դեռևս թյուրիմացաբար կամ միամտաբար հավատում են այս գլխավոր հանցագործին և նրա հանցակից բանդային, դրանք նույնպես շուտով կհամոզվեն ու կկանգնեն հայրենիքի փրկության կողքին, այն ուժերի կողքին, մասնավորապես մեր կողքին, որպեսզի մենք կարողանանք մեր քաղաքացիների հետ, արժանապատիվ հայորդների հետ միասին իսկապես մաքրենք երկիրը դավաճաններից, իսկապես մաքրենք հայրենիքը հանցագործներից, ում համար հայոց պետականությունը ոչինչ է, հայ ժողովուրդը եւ նրա ապագան զրո արժեք ունեն, եւ ում համար աթոռը եւ այդ աթոռից բխող անվտանգությունը թիվ 1 խնդիր է իր համար։ Համոզված եմ ու վստահ, եւ վստահեցնում եմ բոլորին, այլ ճանապարհ, քան հայոց պետականության ամրացումը մենք չունենք, այլ ճանապարհ, քան մեր ժողովրդի ու մեր նահատակների հիշատակին համապատասխան ամուր պետականություն կառուցելը, այլ ընտրանք չունի, եւ մենք հասնելու ենք այդ նպատակին։ Լավ եղեք։ Հասեն, մի կարևոր բան է, այսօր դուք գիտեք, որ հրավիրված են Երևանի մարզային կառույցի ներկայացուցիչը Սարգիս Կարապետյանը, Տարոն Մանուկյանը, որ հայտնի մեր երիտասարդներից է, Գեղամ Մանուկյանի որդին, նաև մեր պայքարող այլ ընկեր, փորձում են նաև են ակտիվ հատվածին անպայման և ամեն գնով ներքաշել արհեստականորեն ստեղծված այս քրեական գործի մեջ։ Մեր վրա չեն կարող ունենալ, այո, ճիշտ նշվեց, որ հնարավոր է ընթացքում որոշակի ժամանակ խլեն մեզնից, բայց ոչ պայքարի թափն է դրանից նվազելու, ոչ վճռականությունը և ոչ էլ այն մեթոդները, որոնք որ մենք գործադրում ենք և գործադրելու ենք, այնպես որ անիմաստ գործով են զբաղված իրավապահ-մարմինները, առաջին հերթին քննչական և դատախազական կառույցները, ավելի լավ է իրենք ավելի արագ շուտ գլխի ընկնեն և իրենց ղեկավարությանը ներկայացնեն անվստահություն և հեռացնեն համակարգից, որտեղ ազնիվ աշխատակիցներ շատ կան, քննիչներ էլ, դատախազներ էլ, բայց ցավոք սրտի նրանք այսօր հայտնվել են մի իրավիճակում, երբ որ իրենց ղեկավարները փորձում են ծառայամիտ վարքագծով իրենց մղել նաև այս անձանց հանցագործությունների մեջ։